Խապկանք հեռուստասերիալի նախորդ սերիաներում։ Սմբատը շատ ավելին գիտի Էրիկայի մասին։ Կարող ես հարցնել, կպատասխանի։ Ինֆորմացիա են տարել, բայց չեմ հասկանում, ով կարար սենց բան աներ։ Չգիտեմ, եթե սրանք քենսել արեցին, նավ չի լինելու։ Հասանիկիս մի ամիս առաջ ես տեսա Էրիկային ճուրտղայի հետ։ Սմտքերով ես, ի՞նչ ա եղել։ Ասում ավայ հորը ինչ ենք առնելու վաղը, հետ եմ մտացում։ Չես խոսում, սուս մնակամած խոսում։ Իմ տարիքում ինչ եղել։ Փաստը մնում ա փաստ, որ դու հղի ես, դու երեխա ես ունենալու։ Շնորհակալ եմ ամբարձում են։ Շնորհակալ չէ։ Օրիորդը։ Օրիորդն ա զանգել ոստիկանություն։ Մի րոպե, փաստորեն դու այդ դեպքի ժամանակ ավոյի հետ ես եղել։ Սպասիր, սպասիր։ Ես կարծես քեզ ճանաչում եմ, դու Էրիկան չես։ Էրիկան եմ։ Ինչ գործ ունես ավոյի հետ, հա։ Ինչ եք անում, հա։ Ինչ ես տեսել, պատմիր։ Ես ոչ մի բան չեմ տեսել, ես ոչ մի բան չգիտեմ։ Ես ավոյի հետ հեռախոսով էի խոսում, երբ հանկարծ շատ ուժեղ կրակոցի ձայն լսվեց։ Այդ ձայնը այնքան ուժեղ էր, ասես հեռախոսի մեջ էին կրակում։ Ավոն իմ անունը հազիվ արտասանեց, ու հետո ձայնը կորավ։ Ես հետ զանգեցի, ավոն չպատասխանեց։ Այդ ժամանակ ես չգիտեի ինչ անեի, չգիտեի ինքը որտեղ ա, չգիտեի ինչ ա կատարվում, դրա համար էլ շուտ զանգեցի ոստիկանություն ու ամեն ինչ պատմեցի, այսինքն պատմեցի այն, ինչ որ լսել եմ, ու ավոյի համարն ասեցի։ Հիմա քեզ ոստիկանություն կկանչեմ։ Հա, ու ես կգնամ, ամեն ինչ կպատմեմ, ամեն ինչ, այն, ինչ որ լսել եմ։ Իսկ ինչ որ խոսակցություն, ինչ որ ուրիշ բան լսեցի՞ր։ Հայեր, ինչ որ մի բան, բառ, կարող ավոն ինչ որ անուն ասել։ Չէ, ամեն ինչ շատ հանկարծակի եղավ։ Ես ավոյի հետ խոսում եմ, երբ այդ կրակոցի ձայնը եկավ, ու այլ ավոն չխոսեց։ Ապրես, աղջիկ ջան, ապրես, ապրես։ Ավոն որ արթնանա, մնացած հարցերը իրան կուղենք։ Հա, թող ավոն շուտ լավանա։ Պարտավոր ա, պարտավոր ա լավանա, պարտավոր ա։ Դե, մեզ կներեք, արդեն ուշամենք, գնանք։ Ապրեք։ Բարի գիշեր, գնացինք։ Բարի գիշեր։ Ես ձեզ կճանապարհեմ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Առողջություն ավոյին։ Ինձ հանգիստ թող, խնդրում եմ աղջիկս։ Մամ, ես էլ եմ նեղված ու ես էլ եմ անտրամադիր։ Լիդուշս, քեզ լրիվ հասկանում եմ, բայց հիմա ինձ խնդրում եմ հանգիստ թող, լավ։ Լիդիա, վերջից շատ։ Ես թեյ կբերեմ, ուզում եք թեյ խմեք։ Վայ գրողը տանի։ Երեխեք ջան, իսկ կարելի է ինձ մենակ թողնել, ուզում եմ մենակ մնալ։ Լիլիա, անցա։ Անցանք։ Սապահի։ Ես տեսական պատասխանատու բան ոչ արամսկաներ, ոչ էլ ավոս, որ զանգերին չպատասխանեն։ Հազար հանդիպում լիներ, ավոն հոր ծնունդը հարամ չեր անի։ Աստվածի, ես հղի եմ։ Շոկից դուրս ես գալիս։ Ես ոնց եմ Էրիկային ասելու։ Հա։ Այս մասին ես ոնց եմ Էրիկային ասելու։ Արի, դու գիտես հիմա ինչի մասին մտածի։ Դու հղի ես, դու երեխա ես ունենալու։ Դու մտածի, ուզում ես այդ երեխին ծնվի, թե չէ։ Այդ երեխին մեր սիրո պտուղն է, բայց մեր սերը էլ չկա, Սմբատը էլ չկա,
ամեն ինչ վերջացավ։ Ամեն ինչ փշրվեց։ Այդ մասին եմ ուզում խոսենք։ Սմբատի։ Ասում էր, որ խեղդվում է առանց ինձ, որ իմ կարիքն ունի։ Ես էլ եմ իրան կարոտում։ Կարոտում եմ է երջանիկ օրերը, որ անցկացրել ենք միասին։ Կարոտում եմ է երջանիկ պահերը, մեր հարաբերությունները, շատ։ Բայց երբեք չեմ կարոտում ես ներկա։ Մենց հետաքրքիր բան է կատարվում միջոց։ Ամբողջ կյանքում պայքարեցի ես սիրո դեմ, ու չէի կարողանում պայքարել։ Բայց հիմա… Այդ երեխան շատ բան կփոխի ձեր կյանքում, հավատա։ Ոչ մի բան էլ չի փոխի։ Կփոխի։ Դու հիմա հղի ես, դու մեծ տարիքում հղիացել ես, դա հրաշք է, դա Աստծո տված հրաշք է։ Դու պատկերացնում ես, որ Սմբատը դրա մասին իմանա, ուրախությունից կխելագարվի։ Սմբատը չի իմանա։ Ես չեմ կարող ունենալ ես երեխային, ես չեմ կարող Էրիկային ցավացնել։ Առանց հետ էլ իմ երեխային մեր սիրո պատճառով կորցրեց իր ասերը։ Դու հիմա քո երեխու մասին ես խոսում։ Ես երկու երեխա ունեմ։ Ես պարտավոր եմ հիմա լինել Էրիկայի կողքին ու մտածել Էրիկայի մասին։ Դու ավելի լավ համակերպվի։ Դու մտածի այս հրաշքի մասին, որը քեզ Աստված է տվել։ Դու երեխա ես ունենալու, ու դա հրաշք է։ Դա Աստծո տված հրաշք է, դու հասկանում ես։ Ավոյի մասին ես մտածում։ Չէ։ Մտածում եմ, ինչ վատ բան եղավ, ու չէի ուզենա, որ տեսներ Ավոյի պապան։ Բայց ինչ լավ մարդ էր, ինչ հանգիստ, համեստ։ Հա, համաձայն եմ, շատ լավ մարդ էր։ Բայց զգացիր, ոնց արձագանքեց, երբ իմացավ ես ով եմ։ Դե զարմացել ա, մի նեղացի։ Չեմ նեղանում, այդ ընտանիքը ամբողջ ուժովատում է ինձ։ Ինչ գիտես, ինչ էր պատմել իմ մասին Արմանի պապան։ Այդ մարդու հայացքից պարզ երևում էր, որ ինքը չէր ուզենա, որ ես Ավոյի հետ մի բառ անգամ խոսեի։ Դե լավ, քեզանից բաներ մի հորինի։ Ինչ թարս էր։ Թե ասա, այ Ավո, ինչի զանգեցիր ինձ, զորով-զորով ընկա պատմության մեջ։ Հիմա կսկսեն լուրեր կտարածել, այ կտեսնես, իբր Ավոյին իմ պատճառով են կրակել։ Ինչ էլ վառ երևակայություն ունես։ Այ կտեսնես, ճիշտ եմ ասում։ Թող տարածեն, Ավոն ողջ է, չէ, կխոսի ու կպատմի։ Վայ երանի, թե Ավոն շուտ լավանա։ Աստված ջան, խնդրում եմ, թող Ավոն շուտ լավանա, խնդրում եմ, աղոչում եմ, խնդրում եմ, թող շուտ լավանա էլի Ավոն։ Ինչ ես ծիծաղում։ Նկարում եմ քեզ։ Ոնց, դու հիմա ինձ նկարում ես, գժվել ես։ Որ հետո փորձես քեզ համոզել, որ Ավոն քեզ դուր չի գալի, այս վիդեոն ցույց կտամ քեզ։ Չէ, հաստատ դու գժվել ես։ Այնքան անկեղծ է իր Աստված կանչում։ Տեսնես, որ ինձ մի բան լինի, էլի տենց ես անելու։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ջնջի։ Ինչը։ Վիդեոն։ Ջնջացա։ Նայն Արնե աղջիկ, եթե պատահաբար, չգիտեմ ոնց, այդ վիդեոն հայտնվեց Ավոյի մոտ, դու իմ ձեռքից չես պրծնի, հասկացար։ Գնա, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Հասարակ ոչ մեկի չենք թողնում, որ բոքս մտնի։ Ուղղակի, որ դուք հանգիստ լինեք, զուտ դրա համար ասացի մտնեք նայեք Ավոյի ներվից։ Այն էլ հիմա հատկապես շատ խիստ է այդ հարցը։ Հակոբ ջան, մտածես, քնածեր, չմոտեցա, ապրես տվես։ Այսօր էլ բժիշկը հերթապահ է, փառք ասում էր Ավոնը արդեն կայուն վիճակում է,
Գնացեք տուն, հանգստացեք, առավոտը շուտ ստեղ կլինեք։ Չէ, չեմ կարա տուն գնամ։ Հետո Վարդին ոնց եմ ասելու, որ ասեմ էլ չի հավատա։ Չէ, չեմ կարա գնամ։ Դե հա, ինչ օր էր այսօր, չէ։ Ինչի համար պետք է հավաքվեինք, հիմա ինչ դարավ։ Այսօր ծնունդի օրն էր, Ավոն ինձ նվեր արեց, նորից ծնվեց։ Դրանից էլ լավ նվեր։ Արամձան, գնացեք մի քիչ հանգստացեք, էլի ինչ կլինի։ Հայելի, եթե տուն չեք գնալու, եկեք մեր տուն։ Կհանգստանա, կքնեք, առավոտը միասին կգանք ստեղ։ Չէ, տղերք, ես կմնամ ստեղ։ Արամձան, հավատացեք, եթե պետք լիներ, առաջինը մենք էստեղ կմնայինք։ Հիմա դրա կարիքը ընդհանրապես չկա։ Իսկականից կարիք չկա։ Ավոն էլ մինչև առավոտ քնելու է։ Գնանք տուն, հանգստանանք, միասին առավոտ շուտ կգանք ստեղ։ Գնանք մեր տուն, եթե ինչ-որ բան լինի, բժիշկը միանգամից մեզ կզանգի։ Չէ, Հակոբ ջան, մի նեղացեք, թողեք մնամ այստեղ Ավոյիս մոտ։ Դուք հանգիստ գնացեք, ես ստեղ տղուս կողքը ավելի լավ կզգամ ինձ։ Ուրեմն մենք էլ ենք մնում։ Չէ, այդ դեպքում դուք ինձ կնեղացնեք, տղերք, թողեք մնամ այստեղ։ Լավ, գոնե իշտեմ տենամ ազատ պալատ կա, ասեմ պատրաստեն, գոնե հանգիստ պալատում քնեք։ Այ Արմեն ջան, այդ ուրիշ։ Շատ տարօրինակ է։ Ոչ է։ Ու հատկապես Ավոյի արածը։ Ախր հեչ իրանից չի։ Մեզ ասում է գնում ենք ծնունդ, ինքը չի գալիս։ Առասարակ այդ քո գլխի մեջ տեղավորվում է։ Դրա ինչ է տեղավորվի։ Հետ շատ ծիծաղալու է։ Լիլիա ջան, այստեղ ոչ մի ծիծաղալու բան չկա։ Իսկ եթե այդքան շատ ես ուզում ծիծաղես, դուրս արի դարպաստելիս, դուրս ու մենակ ծիծաղի։ Լավ, վերջացրեք։ Դուք մտեք տուն, ես գնամ մամայի մոտ։ Չէ, մի գնա, թող մենակ մնա։ Ախր, ես չեմ հասկանում, գոնե հեռախոս վերցնեն։ Ոչ պապան ա պատասխանում, ոչ Ավոն։ Չնայած Ավոյի մասին էլ կարելի է չխոսել, որովհետև երկու համարն էլ անջատել է։ Երկուսն էլ անհասանելի է։ Լավ, եկեք մտնենք ներս։ Անցի։ Կասես ինչ ենք եկել ստեղ։ Մտածում եմ ուտելու բանման առնենք, տանենք անի ինձ։ Ինչի համար Արմ։ Ինձ թվում է, իրանք փողի կարիք ունեն։ Արմ, աղբուրպես, արի ասա, որ ուղղակի ուզում ես Անիին տեսնես։ Ուզում եմ տան տեղի իմանամ։ Զանգի։ Դու զանգի, համարն էլ ունես։ Անի ջան, բարի երեկո, Հակոբն է։ Հա, լսում եմ։ Անի ջան, տանն ես։ Հա։ Ճիշտ ասած, մի հատ փաստաթուղթ կար ստորագրելու, ուղղակի առավոտ շուտ պետք է ուղարկեի, դրա համար եմ հիմա զանգում։ Ու պետք է գամ։ Դու կարաս տանը հասցեն ասես, մենք գանք։ Շատ ավելի լավ, հիմա հասցեն ուղարկեմ։ Լավ, մերսի Անի ջան, սպասում եմ։ Դնում ես, մեկ-մեկ հաշվապահ լինել ավելի օգտակար է։ Բա հիմա ես առևտուր չանե։ Չէ Արմ, իհարկե պետք չի առևտուր անես, այդտենց շատ է երևում, որ դու ուղղակի ուզում ես Անիին ինչ-որ լավություն անես։ Բայց սենց էլ իմ գալը անիմաստ է դառնում։ Դու ուզում էիր իր տան տեղն իմանալ, չէ։ Ուզում եմ։ Ես ինչ լավ ծնունդ արեցինք։ Դե հիմա տենց էլ է ստացվում։ Ուր եք։ Ծաղկաձորում։ Լավ, ծաղկաձորում եք ասենք։ Բա Ավոն ինչի է անհասանելի։
Որովհետև մարդկանց հետ է։ Ինչ ես խոսում, արա։ Առավոտից հանդիպման է, հա։ Էդ ինչ կարևոր ու երկարատև հանդիպում է։ Դե հիմա մեկ-մեկ տենց էլ է ստացվում, վարճը։ Լավ, երբ կգաք։ Բաղ։ Էդ ինչի ես այդպես լարված։ Ձայնդ էլ մի տեսակ տխուր։ Քեզնից բաներ մի օր լինի։ Հաստատ բան չի եղել։ Չէ, չէ, չի եղել։ Ինչ պիտի լինի։ Չգիտե։ Չի ինձ թվում, որ մի բան եղել է։ Այսքան անհանգիստ երբեք չեմ եղել, արա, ինչ է կատարվում։ Բան եմ ասում, ոչ մի բան էլ չի եղել։ Դուք լավ եք, երեխեք տանն են։ Հա, տանն ենք, ու շատ անդրամատիր, անհանգիստ վիճակ է։ Ախր, Արամ ջան, մենք այսքան տարի միասին ենք ապրել, այսքան տարվա ամուսիններ ենք, չի եղել մի դեպք, որ ես տեսակ անփույթ վերաբերմունք լինի կամ այսպիսի տարօրինակ ու անսպասելի ծնունդ անենք, ավելի ճիշտ ծնունդ չանենք։ Լավ, էլ մի պատմություն սարքի։ Դու, որ իմ կողքին ես, այդ ամեն օրը տոնը։ Լավ, Արամս, ծնունդը շնորհավոր, արևս։ Քեզ շատ եմ սիրում։ Շնորհակալ եմ։ Զգուշ եղեք դե։ Անի ջան, ես ստեղ եմ արդեն, գիչնես ցավը տանը։ Գալիս եմ։ Լավ։ Ջան։ Արի գնանք վերև, համ էլ մամայի հետ կծանոթացնեմ։ Չէ էլի Անի ջան, մի տեսակ ուշ ժամը։ Չէ, չէ, նորմալ է, արի։ Չէ էլի Անի ջան, ինչ կլինի, նոր ոնց որ մի տեսակ հարմար չի։ Մտածում ես մեքենատ կվնասը։ Չէ, չէ, ուղղակի մարդ կա ավտոյի մեջ։ Մարդ կա։ Այլի Անի ջան, թողենք քնի։ Առավոտ կգաս կլինիկա կխոսանք, հա։ Ես չմոռանաս տոնակրես։ Մորացե ասեմ, զգուշ կլինես վիզի չցավը։ Հա, Անի ջան, մենք զգուշ կլինենք։ Բարի գիշեր։ Չեմ ժխտում, վիճակը ծանր է, բժիշկներով աշխատում ենք, հիմա էլ աշխատում են, հարաբերական կայունացել է, հուսով ենք լավ կլինի, զինվեք համբերությամբ։ Արթնացել է։ Այո, արթնացել է, բայց դեռ ծանր է վիճակը եւ գտնվում ասպողության տակ, խորհուրդ չեմ տա, հիմա տեսնեք, գիտեք դրսում ինչա կատարվում։ Իհարկե, թող ինքը լավ լինի, ես կսպասեմ այստեղ։ Տա աստված, ձեր թույլ տվությամբ ես գնամ։ Շնորհակալ եմ։ Ես հիմա վարդին ոնց եմ ասելու։ Ինչ եմ ասելու։
Ես օֆիս եմ գնում։ Հետո մտնել եմ խանութ։ Բանա պետք։ Չէ, ոչինչ պետք չի։ Մենք օթով ենք ապրում։ Ես քեզ նորմալ հարց եմ տալիս։ Բանա պետք։ Ինչ պետք է ես կառնեմ։ Միան հանգստացի։ Ավելի լավ։ Գնար։ Հակոբ, Համբարձումյանի հետ խոսացի։ Ես էլ եմ խոսացի, հար։ Հարկ Աստծո, ավոն լավ, ոչ մի լուրջ բան չկա։ Հիվանդանոց ես գնացել։ Հար, գնացել եմ։ Խիղճը չտարավ, ասի գնամ տենամ ոնց է ավոն։ Հետաքրքիր տղա ես։ Բոլորին ասում ենք բոքս չմտնեն, դու մտնում ես, ձաձարամին տանում ես, չես վախենում համաճարակը բա որ հետդ վիրուս տանեիր։ Ես այդքանը հասկանում եմ Արմեն։ Ես մոտիկ չեմ գնացել ավոյին։ Ուղղակի մի քիչ ճիշտ չէր, որ մենք երեք թողեցինք գնացինք ավոյին հիվանդանոցում։ Փառք Աստծո, ավոն լավ է։ Քեզ ինչ ա թվում, դռնից էսկոն որ կանգներ լավանալու էր։ Դե հիմա։ Պատրաստ ես։ Գրողը տանի մարդ կխելագարվի ամբողջ օրը այս 4 պատի մեջ մենակ։ Ան, որտին չես անում։ Բանա եղել։ Առանձնապես ոչ մի բան։ Ոնց գիտես։ Բարդ չեմ դիմանում էլ։ Շունչս կտրվում ա, ուտես չի երիքում։ Սմբատի հետ օրերով բարդ չենք փոխանակում։ Անահիտ ջան, վիշտ է այն տեսակ բանա, որ ամեն մարդ մի ձևի ա տանում։ Արմանիս մահը մեր տունը քանդեց։ Չնայած ինչ եմ ասում, երբեր նորմալ, որ հիմա նորմալ լինի։ Դու տանն ես։ Հա, բայլ ուրեմ։ Դե արի մեր տուն, վերկացարի, կուզես։ Չէ, տրամադրություն չունեմ։ Ուրեմն արի գնանք դուրս միտեղ նստենք, էլի։ Կգաս։ Բայց վարդ, ուր ես ուզում գնանք։ Դե կուս քաղաքում ոդկով զբոսնենք, լավ եղանակ ա։ Կամ չգիտեմ, ուր պետք ա գնանք, մի հանգիստ տեղ նստենք, սուրճ խմենք։ Մարդ, մարդա շատ տեղեր չեմ ուզում գնալ, այդ աղմուկը չեմ կարողանում տանել։ Հանգիստ տեղ եմ ուզում, որ նյարդերս հանգստանան։ Ուրեմն մի քիչ հետո կգամ հետևիցը տանայիդ, քեզ կվերցնեմ ու կգնանք։ Առարկություններ չլինի, խնդրում եմ ուղղակի։ Լավ։ Անցավ միաձայն։ Լավ։ Զանգեմ թե չէ։ Տեսնես ոնց է, ոնց եղավ։ Էրիկա, ինչ ա եղել, մամ։ Ոչ մի բան, ուղղակի սուրճ եմ դրել, կխմես։ Խնդրում եմ էլի, հոգատար մայր մի ձևանա։ Ես նորից եմ կրկնում, առաջին իսկ հնարավորության դեպքում ես առանձնանալու եմ, մամ։ Ուղղակի հիմա դա չեմ անում, որովհետև չեմ ուզում քեզ անհարմար դրության մեջ դնել Վահեի ու Մորքուրի մոտ։ Հավայի վիճակը։ Հանգիստ է, քնած է հիմա։ Ուր ա բժիշկը, Համբարձումյանը։ Ասա թո մեր մոտ կա, մենք վերև ենք բարձանում։ Հիմա համացա մեր մոտ, վերջացնի կփոխանցեն։ Իսկ Հավայի հայրը։ Քնած է հիմա, ամբողջ գիշեր քայլում էր, մտասենյակ սուրճ ուրասիրեմ, քնած էր։ Հենց Արտանանա զանգի ինձ, հա։ Շատ լավ։ Ավոն էլ որ Արտանանա զանգի։ Լավ։ Էրիկա։ Նոր, ես ուրս գելուղը տնգած գնում։ Դուրս եկա գնամ օֆիս աշխատելու։ Բա հեռախոսից ինչ եղե մեռա զանգելով։ Նստելա։ Դե ապրես, նստի։
Սա աչկերդ ինչի ասենց հոգնած։ Ամբողջ գիշեր աշխատել եմ։ Ավո Ադամյան, ես նենց բաներ եմ նարբացահայտել, ու եթե դա ճիշտ եղավ։ Ինչ։ Պարզվում է, լավ էլ հետաքրքիր տիպ է մեր Ավոն, ու իր մասին լիքը հոդվածներ կա գրած, որ իր անունը գրում ես ամենաթոփերի շարքում ա բերում, բայց որ ամենավատն ա ու ինձ հիասթափեցրեց, որ սրդը։ Պաստորեն լուրջ բան չես գցել էլ այդ տղու վրա։ Նա ինչքան բան եմ դուրս գրել։ Հիմա պարզ ա աչքի հետ ինչի ա տենց հոգնած։ Ճիշտ ասած ինձ էլ թվաց Ավոյի համար ես լացել։ Չէ, մի չէ։ Քեզ էլ զանգել հարցրել ոնց ա։ Չէ։ Իսկ ես զանգել եմ, վատ ա։ Լուրջ։ Շատ լուրջ։ Իսկ հիմա ասա, օֆիս են գնում, թե հիվանդանոց։ Ինչի լռեցիր։ Գնում ենք օֆիս։ Հաստատ։ Հա, հաստատ, հիմա Ավոյի հարազատները այնտեղ կլինեն, իսկ ես հավես չունեմ։ Սիրուն տեղա չէ։ Ինչ ես օգտվում, մի րոպե այս սոուսից լցնենք, որ շատ ավելի համով լինի։ Արի գնակել է այստեղից, այս մարդկանց ուրախ դեմքերն անգամ ազդում ա վրաս։ Անահիտ, ինչ եղավ քեզ։ Խնդրում եմ, մի այդպես արա, կյանքը շարունակվում ա։ Այդ քո համար ա շարունակվում, քո կյանքում ոչինչ չի փոխվել, քո երեխեքը քո կողքին են, ամուսինդ քեզ սիրում ա։ Եպե, ինչ ես խոսում դու, ես ասացներդ հեչ ինձ դուր չեկավ։ Են եմ ասում, որ իմ կյանքում երբեք լավ բան չի եղել, Արմանիցս բացի իհարկե։ Սմբատը տարիներ շարունակ համ եղել ա, համ չէ, ես բան չունեմ ասելու, ինքը լավ հայր ա եղել, չեմ կարա բողոքեմ, բայց երբեք լավ ամուսին չի եղել ինձ համար։ Ճիշտ ա, ինձ ապահովել ա ամեն ինչով, բայց չի տվել ամենակարևորը, ուշադրություն, սեր, ի վերջո երջանկություն, որ պետք ա յուրաքանչյուր կնոջը։ Ան, բայց դու երբեք այդ մասին չես խոսել ինձ հետ։ Ինչ ասեի, դա ասելու բան էր, ամաչում էի։ Դու հասկանում ես, մենք եղել ա օրեր Սմբատի հետ չենք էլ խոսել իրար հետ, միակ թեման խոսելու Արմանս էր, իսկ հիմա էդ էլ չկա։ Գրողը տանի։ Լավ, մի րոպե, դու զրուցել ես Սմբատի հետ, ուզում հասկանալ, ինքը տեղ ա կա, որ ձեր համատեղ կյանքում դու ինչ-որ բանից դժգոհ ես, նեղվում ես։ Իսկ ես թվում ա Սմբատին շատ հուզում ա, թե ես ինչ եմ զգում։ Չէ, բացարձակ, Արմանիս մահից հետո փորձեց մի երկու օր ձևական տակտ պահի, այն էլ ընդամենը երկու օր ու վերջ։ Ան, բայց փորձի այսպես մտածել, Սմբատի համար էլ ա շատ դժվար, տղամարդիկ կանանց պես չեն, մեր պես չեն, որ իրենց հույզերը լացով արտահայտեն, ամեն ինչ ներսում ա կատարվում, հասկանում ես, ու ինչքան քո համար ա ծանր ու ցավալի, նույնքան էր Սմբատի։ Լսի, դու եկել ես համեմատում ես մոր ցավը Սմբատի ցավի հետ։ Զարմանալու բան ես ասում, ծնող ա, ի՞նչ տարբերություն, Անահիտ։ Ոչ ոք, լսում ես, ոչ ոք իմ չափ չի տառապում ու տանջվում։ Բարև ձեզ։ Բարև, Անի ջան, ոնց ես, ոնց ա մաման։ Լավ եմ, լավ ա, մերսի, դուք ոնց եք։ Լավ ենք, հարկ աստծո։ Ես եկել եմ։ Լավ էլ արել ես, ներս գնանք։ Ինձ այստեղ կսպասես, չէ։ Շատ խնդալու ա, ասում ա կսպասես ու գնում ա, չի սպասում պատասխանեմ։
Ինչ կրթություն ունես? Մենակ դպրոցն եմ ավարտել, բարձրագույն կրթություն չունեմ, չստացվեց։ Լավ։ Բարև ձեզ։ Բարև Գաբի ջան, ո՞նց ես։ Լավ, մերսի, դուք ո՞նց եք։ Լավ եմ, շնորհակալ եմ։ Պայմանագրերը արդեն ուղարկել եմ ձեր մեյլին։ Հա, ինչ լավ է, ես կնայեմ։ Մեկ էլ այստեղ մի քանի ստորագրելու բան կա։ Կարո՞ղ եք թողես, ես հետո կնայեմ։ Հա, իհարկե, խնդրեմ։ Հապես, Գաբի ջան։ Ես հիմա Վարդին ոնց ասեմ, ոնց ասեմ Վարդին, ոնց ասեմ, ես քեզ ասում եմ, Ավետիք Ադամյան անվան հետ կապված ամեն ինչ դուրս եմ գրել, ուսումնասիրել եմ ու հասկացել եմ, թե ում էր ձեռք տալիս իր մահը. Իչի։ Մի րոպե, հեսա։ Այստեղ երեք անուն կա։ Այս երեքից մեկն ա գրակել։ Մի խորացի, ես քեզ պետք չի։ Պետք ա։ Ու գիտես ինչի։ Որովհետև վաղը միսօր ասելու եմ, որ Ավոյին իմ համար են գրակել։ Նենց որ դու կամ ինձ հետ ես, կամ ես մենակ եմ գնում։ Դու լրիվ փորձանք ես։